Ես խնդրեի, որ պաշտպան և պաշտպանյան հարաբերությունները անձեռնմխելի մնան Բավիթի հակառակ կողմի մասնակցի մասով իմ արտահայտած դիրքորոշումը կապված է կոնկրետ այս միջնորդության հետ և իհարկե ես շատ լավ գիտակցում եմ, որ եթե որևէ պաշտպանյալ ներկայացնի միջնորդություն, որը առհասարակ առողջ տրամաբանության հետ որևէ կապ չունի, նրա իսկ լավագույն շահից ելնելով պաշտպանը պարտավոր է այլ միջոց ձեռնարկել։ Բնականաբար այստեղ այդ դեպքը չի, ես նաև դատարանի ուշադրությունը և հարգելի հանրային մեղադրողի ուշադրությունը հրավիրում եմ այն հանգամանքին, որ Էդգար Ղազարյանը դիպլոմավորված իրավաբան է, դա բոլորին այլ իրավիճակ է ստեղծում, Էդգար Ղազարյանը ունի իրավական գիտելիքներ, իրավական պետականորեն հաստատված փաստաթղթով ունի իրավաբանական գիտելիքներ և Էդգար Ղազարյանը իրավունք ունի առաջնային իրավունք ունի, մեզնից էլ ավելի առաջ ներկայացնել դիրքորոշումներ տարբեր հարցերի շուրջ։ Կոնկրետ այս հարցերի վերաբերյալ, եթե այդպես է, ես ընդհանրապես կարճ կատարում ներկայացնեմ, որպեսզի այնպիսի տպավորություն չլինի, որ մենք արգավորդ ենք այս միջնորդությանը, ես կարճ դիտարկում ներկայացնեմ, եթե դատարանը իսկապես գտնի, որ այստեղ առկա է նոր հանգամանք, ապա ես դժվար եմ պատկերացնում քրեական դատավարության օրենսդրության տրամաբանությունից ելնելով, որ դատարանը ասի, որ ոչ, օրինակ, եթե այդպիսի օրինակներ են բերում, ես այլ օրինակներ եմ, քրեական դատավարության օրենսգիրքը նախատեսում է քրեական հետապնդումը դադարեցնելու 5 կերպարույթի համապատասխան տարիքը լրացած չի։ Ժամանակին չի ներկայացվել, հետո է ներկայացվում, ինչ պետք է սպասենք ամբողջապացույցները հետազոտենք նոր դատարանը անդրադարձ կատարի։ Կարծում եմ, ոչ քրեական դատավարության տրամաբանությունն այն է, որ եթե իսկապես նոր եկած հանգամանք, եթե իսկապես դատարանի առջև չբարձրացված փաստարկ է ներկայացվում, դատարանը լիարժեք հնարավորություն ունի դրան անդրադառնալ։ Սա իմ մոտեցումն է, շնորհակալություն։ Բորբորան դատան, միանալով գործընկերոջս Պարոն բայց դատանը ձեզ թույլ չէր տվել։ Դուք արդեն, որովհետև հետո արդեն հարային մեղադրել։ Չէ, այս խոսքի հետ կապված է։ Արդեն պարոն Մելիքյանը անդրադարձ կատարեց, եթե միջնորդության բովանդակային խոսելիք ունեք, խնդրեմ խոսքի իրավունք ձեզ տամ, եթե ռեպլիկի կարգով եմ խոսում։ Կարծում եմ անհրաժեշտ չի, քանի որ այնուհետև պետք է հարային մեղադրողը հանդես գա, այնուհետև Ես դեմ չեմ թող հաջորդի հանդես։ Չէ, ես եմ դեմ, խնդրում եմ նստեք։ Լսելով Արութի մասնակիցների կարծիքը դատարանը որոշում է կայացնում ներկայացված միջնորդությունը թողնել առանց քննության, քանի որ միջնորդությունը ներկայացվել է ոչ ժամանակին։ Միաժամանակ պարոն Ղազարյան դատարանը ձեզ պարզաբանում է, որ դուք համապատասխան ապացույցները հետազոտելուց եւ համապատասխան միջնորդությամբ հանդես գալու իրավունք ունեք, երբ ապացույցները հետազոտեն գավաթը։ Ընթացակարգը այդպիսին է։ Խնդրեմ պարոն Ավետյան բացման խոսքով կարող եք հանդես գալ։ Մասնագիտական ծանրաբերության բանալից ես պետք է դուրս Խնդրեմ, իհարկե, պարոն Հարությունյան։ Պարոն Ղազարյան, դեմ չեք, որ ձեր պաշտպանի բացակայությամբ շարունակեք։ Խնդրեմ, պարոն։ 2025 թվականի փետրվարի 21-ին որոշում եմ կայացրել Էդգար Ֆերդինանդի Ղազարյանի նկատմամբ քրեական օրենսգրքի 490-րդ հոդվածի երկրորդ մասով հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին եւ վերջինիս ներկայացվել է մեղադրանք այն հաղթանակի համար, որ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերով հանձնարարվի եւ Ադրբեջանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնարարվի համատեղ գործունեության մասին կանոնակարգում ամրագրված պարտավորությունների սահմանադրությունը համապատասխանության հարցը որոշելու վերաբերյալ գնված գործի ընթացքի եւ նշված գործով 2024 թվականի սեպտեմբերի 26-ին կայացված ՍԴՕ 1749 որոշման կապակցությամբ 2024 թվականի օգոստոսի 28-ից մինչև 2024 թվականի հոկտեմբերի 9-ին ընկած ժամանակահատվածում հրապարակել է հրասահմանադրական դատանի դատավորներին հնարավորող նրանց իրավունքներին եւ օրինական շահերին վնաս պատճառող տեղեկություններ։ Այսպես, Facebook սոցիալական կայքում իր անվամբ բացված Էդգար Ղազարյան լատինական օգտահաշվով եւ YouTube սոցիալական կայքում հանրության համար հասանելի ձևաչափով ելույթների եւ հարցազրույցների ընթացքում Էդգար Ղազարյանը խոսելով սահմանադրական դատանի դատավորների կողմից իրենց օրինական
Ըմբռնության հետևանքով այնտեղ հանգրվանած կազմակերպված անցավոր խմբի անդամներ, որոնք ծառայում են թշնամուն։ ՀՀՍԴ դատավորների կողմից իրենց ծառայողական լիազորությունների ընթացքում կայացված որոշման մասին ներգրավվածային նշել են, որ Սահմանադրական դատարանը կայացրել է բացարձակ ապօրինի որոշում եւ այդ որոշմամբ դատարանը վերածվել է քաղաքական բուդկայի։ Դատավորներ Վահե Գրիգորյանի եւ Դավիթ Խաչատուրյանի հատուկ կարծիքի վերաբերյալ որոշումն անվանել է առողջինչ բովանդակային առումով դատարկություն, նշելով, որ անկախության հռչակագիրը չի կարող փոփոխման ենթարկվել, իսկ նման տեսակետ կառավարողական կամ տգետը կամ գիտակից դավաճանային տարբերակ գոյություն չունի։ Սահմանադրական դատարանի նախագահ Արման Գիլանյանի վերաբերյալ հայտնել է, որ նա դատավոր չէ, այլ հանդես է եկել որպես ահաբեկիչ, բարձրական ահաբեկիչ։ Բացի այդ, խոսելով սահմանադրական արդարադատություն իրականացնող եւ սահմանադրության գերակայությունն ապահովող դատարանի մասին, այն բնութագրել է որպես ՔՊ-ի մի հատ իրավական գրասենյակ, որտեղ կայացվում են քաղաքական որոշումներ։ Սահմանադրական դատարանի փոխնախագահ Վահե Գրիգորյանի մասին տարածել է արատավոր տեղեկությունները այսին, որ վերջինս սահմանադրական դատարանի դատավոր է ընտրվել ապօրինաբար, չի ստանում ստացիոնար բուժում։ Այսպիսով, Էդգար Ղազարյանը սահմանադրական դատարանը իրենից դատավորների որպես սահմանադրության երաշխավորի, ում դերը հիմնարար է օրենքի գերակայության վրա հիմնված պետությունում, դատավորներ Վահե Գրիգորյանի, Արման Գիլանյանի, Սեդա Սաֆարյանի, Դավիթ Խաչատուրյանի եւ Հովակիմ Հովակիմյանի կողմից իրենց օրինական ծառայողական մասնագիտական գործունեության, ինչպես նաև վերջիններից բացառապես ՍԴ դատավորի հանգամանքով պայմանավորված, նրանց վերաբերյալ հրապարակել է արատավոր տեղեկություններ, որոնք չեն հիմնվել հաստատված եւ ընդունված փաստերի վրա։ Այլ ակնհայտորեն գերազանցել են անձի արտահայտվելու ազատության, բացասական կարծիքի իրավաչափության սահմանները եւ հրապարակային խոսքով արտահայտված կանխարգելված գործողություններով հետապնդել են սահմանադրական դատարանի դատավորների մասնագիտական արժանապատվությունը, անվամբ նահատավորելու, դատարանի նկատմամբ հասարակության հարգանքը եւ վստահությունը նվազեցնելու նպատակով։ Այսինքն Էդգար Ղազարյանի ներսագրվում է հանցավոր արտի կարգում, որը նախատեսված է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 490-րդ հոդվածի 2-րդ մասում։ Այսքան։ Շատ լավ։ Պաշտպանական կողմ բացման խոսքով ցանկանում եք հանդես գալ։ Պատվաստան դատարան, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք ոչ միայն քրեական դատավարության օրենսգրքի կարգավորման ներքո ընթացող վարույթում ենք գտնում, այլև Հայաստանի Հանրապետության սահմանադրության, մարդու իրավունքների եւ հիմնարարազատությունների վերաբերյալ Եվրոպական կոնվենցիայի եւ որից հայտնի է, որ այդտեղ նախատեսված է իրավունք բավարար ժամանակի եւ հնարավորության պատրաստելու, պաշտպանելու մեղադրանքից, որը ենթադրում է մեղադրանքը ընկալելի լինելու հանգամանք, մենք ունենք որոշակի ոչ շատ մեծ թվով հարցեր, որոնք պարզաբանման ենթակա են։ Մենք դատարանից խնդրում ենք պարզաբանել ինչպես կարող ենք այդ հարցերը պարզաբանել, օրինակ վարույթներից մեկով բավական հետաքրքիր կարգ կիրառեց մեկ այլ նախագահող դատավոր, էլի Վարգելի Անային մեղադրողի հետ էինք, մենք հարցերը հնչեցրեցինք, այն հարցերը, որը նախագահող դատավորը հարմար համարեց, փոխանցեց հանրային մեղադրողին։ Եթե հարմար չհամարեց, չփոխանցեց։ Խնդրում եմ գոնե այս կարգը կիրառել կամ ավելի լայն հնարավորություն տալ, թույլ տալ մեզ հարցեր տալ ուղիղ հանրային մեղադրողին։ Հիմա միջնորդություն եք ներկայացնում։ Ոչ, մենք հարցեր ենք ներկայացնում, ոչ միջնորդություն, ուղիղ հիմնվելով մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի վրա, բավարար ժամանակով հնարավորություն, որովհետև ընդունել պատվաստան դատարան, որ մեղադրանքի հաստական, ոչ իրավական, հաստական, ոչ միայն իրավական ներկայություն, հաստական եւ իրավական որոշակի հարցեր մեր համար բավարար չափով հասկանալի չէ։ Իմ համար ընկալելի չի, պարոն Մելիքյան, ձեր խոսքը։ Միջնորդություն եք ներկայացնում, որպեսզի դատարանը ձեր ժամանակ տրամադրի, որպեսզի դուք հարցեր նախապատրաստեք։ Հարցերը նախապատրաստված են։ Միջնորդություն։ Մենք դատարանին խնդրում ենք ապահովել Սահմանադրությամբ եւ Եվրոպական կոնվենցիայով նախատեսված մեր իրավունքը բավարար ժամանակ եւ հնարավորության վրա շեշտադրում անում, պաշտպանելու մեղադրանքից, որը ենթադրում է մեղադրանքը հասկանալ։ Մենք պետք է հասկանանք մեղադրանքը դատաշրջանում։ Մենք մի քանի դետալի, ոչ թե ամբողջությամբ, մի քանի դետալի մասով չենք հասկանում մեղադրանքը։ Դատարանի խնդրում ենք հնարավորություն այդ բացառությունները ստանալու։ Դրա համար ես ներկայացրեցի պրակտիկա, որը օրինակ մեկ այլ նախագահ դատավոր հնարավորություն տվեց, որպեսզի մենք դատարանին ներկայացնենք այդ հարցերը եւ այն հարցերը, որ նախագահ դատավորը համարեց ընդունելի, ինքն իրավունք ուղղեց ուրեմն հանրային մեղադրողին, որպեսզի մեր իրավունքը ապահովի։ Կամ ուղիղ հնարավորություն տալ հարցեր տալ մեղադրողին, ներողություն հանրային մեղադրողին հաշվի առնելուություն խնդրում
հաշվի առնելով այն հանգամանքը, որ անհրաժեշտ է որևէ կերպ ապահովել նշված իրավունքը։ Խնդրում եմ դատարանին այս կապակցությամբ ապահովել մեր իրավունքը։ Սա է։ Միջնորդում եմ լավ, եթե միջնորդություն կրել, միջնորդում եմ դատարանին ապահովել մեր իրավունքը։ Դատարանը որոշում է կայացնում մերժել ձեր միջնորդությունը անկիմը լինելու պատճառաբանությամբ։ Իրավունք ունեք հանդես գալ բացման խոսքով, իրավունք ունեք շնորհակալություն եմ հայտնում, որ դալիճի հարցրություն։ Ցույց տա հայտարարություն միջնորդության եւ կայացած Հիմա երբ կարող եմ։ Երբ որ դատարանը թույլ կտա, հիմա պաշտպանը խոսում է։ Շնորհակալություն։ Շնորհանալ շնորհակալություն հայտնել, որ նախորդ անգամ մեր միջնորդությամբ ավելի հարմար դալիճում ենք հիմա նիստի իրականացնում եւ երկրորդը խնդրում եմ ընդունել առարկություն ձեր որոշման կապակցությամբ, որով դուք մեր կարծիքով հնարավորություն չտվեցիք մեզ ամբողջությամբ պատկերացնել մեղադրանքը, մասնավորապես որոշ արտահայտությունների ոչ իրավաչափների հետ կապված, մասնավորապես վայր դիվորանը դարձել է անօրինական ցանկացած պարունակում է թե ոչ, մեզ եւ այլն մի քանի այլ հարցեր հնարավորություն չտվեցիք բազահանում ստանալ, որպեսզի ավելի պատշաճ ձևով իրականացնենք մեր պաշտպանությունը։ Այսքանը, եթե դատարանը հնարավորություն տա հանրային մեղադրողին հայտարարություն անելու, խնդրեմ, եթե չէ, ես պատրաստ եմ բացման խոսքով։ Խնդրեմ հանդես եկեք բացման խոսքով։ Շնորհակալություն։ Դատարանը Դուք էլ կարող եք հանդես գալ ձեր պաշտպանն։ Կարող եք ընտրել ով է առաջինը հանդես գալ։ Բայց միայն ներեցեք, բայց պաշտպանից հետո կարող եմ նաև ես։ Իհարկե կարող եք, ձեր իրավունք։ Խնդրեմ։ շնորհակալություն։ Պատվարժան դատարան, թեև մեզ ամբողջությամբ չի հասկանալի մեղադրանքը, սակայն պնդում ենք, որ մեղադրանքում ներկայացված որևէ արտահայտություն իրենից չի ներկայացնում տեղեկատվություն, որ մի հատ էլ մենք քննարկենք այն արատավորով է, թե արատավորով չէ։ Պատվարժան դատարան այն բոլոր ձևակերպումները, որ ներկայացվեցին, դուրս են տեղեկատվություն հասկացությունից, առաջինն է պնդումն է, մենք դա ենք փորձելու հիմնավորել, այդ բոլոր արտահայտությունները առավելապես կարող են դիտվել կարծիքի երևույթում, իսկ կարծիքի եւ տեղեկատվությունը սկզբունքորեն գնացի ստանալու երևույթները հետեւյալ պատճառաբանությամբ։ Կարծիքը իրենից ներկայացնում է անձի գնահատականը ինչ-որ երևույթի վերաբերյալ։ Իսկ տեղեկատվությունը դա նոր երևույթ է, նոր փաստ է, որ հանրությանն է ներկայացվում, եւ այդ փաստը կարող է իրականությանը համապատասխանել, կարող է իրականությանը չհամապատասխանել, որից հետո նոր քննարկում է արատավորով է, թե արատավորով չէ։ Այստեղ մենք անգամ առաջին քայլը չունենք, մենք չունենք տեղեկատվություն, որովհետեւ եթե վարույթ իրականացնող օրինակ վարձկան ահավեկիչ արտահայտությունը դիտել է որպես տեղեկատվություն, ապա կարծում ենք պարտավոր է ճնշական մարմինը ամենայն դեպս իրականացնել քննություն այն ուղղությամբ, թե արդյոք կոնկրետ անձին կանոնների հիմնաշենություն տա վարձկան ահավեկիչ են, արդյոք նրանք գնում են մասնակցում են ինչ-որ վարձկանության ահավեկչական գործողությունների, թե ոչ։ Այդ գործողությունները բնականաբար չեն կատարվել, որովհետև ցանկացած ողջամիտ տրամաբանությամբ վարձկան ահավեկիչ արտահայտությունը, օրինակ ես ամենասուր արտահայտությունն եմ օրինակ վերում, իրենից ներկայացնում է գնահատական։ Իրենից ներկայացնում է գնահատական, իրենից ներկայացնում է կարծիք։ Մինչդեռ այս հոդվածը բավական խիստ հոդված չի պաշտպանում դատավորների կարծիքից կամ գնահատականից, այլ պաշտպանում է տեղեկություններից, նոր տեղեկատվական իրավունքից։ Սա առաջին պատճառն է, երկրորդ պատվարժան դատարան, սա հատուկ եմ ուզում ընդգծել, որովհետև հետագայում մեր հարցադրումները, դիրքորոշումները հայտնելիս խնդրել դատարանին հիմք ընդունել մեր նաև բացման խոսքը, որովհետև այստեղ ենք ցույց տալի, թե ինչ ենք փորձելու հիմնավորել, մենք խնդիր ենք տեսնում նաև քրեական վարույթ նախաձեռնելու կոնսուլտացի հետ, մասնավորապես արդյոք մենք ունեցել ենք պատշաճ փաստաթուղթ, պատշաճ ընթացակարգ քրեական վարույթ նախաձեռնելու հետ կապված, այս կապակցությամբ միանգամից խնդրել դատարանի ուշադրությունը, որ եթե մենք այս ուղղությամբ հարցերով ենք օրինակ վկային, դատարանը դա չհամարի ոչ իրավաչափ, որտեղ մեր պնդման հաստատումն ենք մենք փորձելու դրանով ստանալ։ Անգամ եթե մենք դիտենք այս տեղեկությունները, այս ոչ թե տեղեկությունները ըստ մեղադրանքի այս տեղեկությունները ըստ մեզ ոչ տեղեկությունները որպես այդպիսի, որպես տեղեկություն, դրանց մեծ մասը պարզապես արատավորման էլեմենտ իրենց մեջ չեն պարունակում պատվարժան դատարանը, եւ սա է պատճառներից մեկը, որ մենք ուզում ենք հարցադրումներով էլ հանրային մեղադրողին մեր համար ավելի հասկանալի դառնալ մեղադրել։ Մասնավորապես հենց նոր հրապարակեց հանրային մեղադրողը սահմանադրական դատարանի դատավորներից մեկով նշված է, որ դա ապօրինի է զբաղեցնում ինչ-որ կոնկրետ պաշտոն։ Ես չեմ պատկերացնում որևէ իրավական պետություն,
պետություն, որ արատավորող համարվի կարծիքը այն մասին, որ անձը ինչ-որ պաշտոն զբաղեցնում է ապօրինաբար։ Ուղղակի ես չեմ պատկերացնում, սա սկզբունքային հարց է, եւ ես ուզեի բացառաբանում ստանալ այդ հնարավորությունը ցավոք սրտի չունեցա։ Կամ օրինակ խոսք է գնում ինչ-որ մի կուսակցության, այս պահին ինչ-որ կուսակցության բուդկայի հետ կապված։ Այս արտահայտությունը կարող է մենք արատավորող դիտել։ Այսինքն մեր պնդումը ոչ միայն այն է, որ տեղեկատվություն իրավական տերմին է այստեղ կիրառելի, չի դրա փոխարեն կարծիք տերմինն է կիրառելի, պատվաստան դատարան այլև շատ արտահայտությունների մասում, չէ, որ ոչ բոլորի մասում սա պատուր նշեմ, որպեսզի օրինակներ չբերեմ, շատ արտահայտությունների մասում անգամ չկա արատավորման չափանիշը։ Թեև դրա կարիքը առհասարակ չկա, որովհետև եթե չկա տեղեկություն, հետևաբար նաև առհասարակ քննարկման ենթակա չի արատավորման կամ ոչ արատավորման հարցը։ Այստեղ շատ կարևոր է նաև վերջին պնդումը, որ մենք փորձել ենք հիմնավորել, այստեղ շատ կարևոր է նաև այն հանգամանքը, թե որն է օբյեկտը բարես ոչ թե դասագրքային իմաստով, այլ ինչ հարաբերություններ պաշտպանում այս հոդվածը։ Մենք փորձել ենք հիմնավորել, որ այս հոդվածի պաշտպանության առարկան ոչ թե արդեն իսկ կայացված դատական ակտերն է, այլ վարույթի ընթացքն է։ Սա մոտեցում է, որը դատարանի մենք ներկայացնելու հետաքրքիր է դատարանի նաև իրավական դիրքորոշում այս հարցի հետ կապված, սա մեր հիմնական փաստարկը չի, բայց մենք նաև ուսումնասիրելով որոշակի ակտներ, որոշակի պրակտիկա, դատարանի ներկայացնելու ենք նաև այս իրավական դիրքորոշումը։ Որովհետև եթե մենք խոսում ենք հանցագործության մասին, պետք է իսկապես լինի ինչ-որ շատ կարևոր օբյեկտ, ոչ իրավական դասագրքային առումով, շատ կարևոր մի բան ունապես օգտագործել, որը մենք պետք է պաշտպանենք։ Օրինակ, վարույթի ընթացքում արատավորով իսկապես տեղեկություններ են հրապարակվում դատավորի, դատախազի, արկադիր կատարողի ես մյուսների հետ կապված, որը ազդում է նրանց կողմից կայացվող որոշումների վրա։ Սա իսկապես հանրային վտանգավորություն ունի, բայց եթե արդեն որոշումը կայացված է, որոշումը անգամ բողոքարկման ենթակա չէ, մեր պատկերացմամբ այս իրավիճակը որոշակիորեն դուրս է սույն քրեական օրենսգրքի հոդվածով պաշտպանության ենթակա հարաբերությունների ծավալից։ Այսքանն է, շնորհակալություն։ Խնդրեմ պարոն։ Շնորհակալություն։ Պատասխան դատարան, ճիշտ ասած, նախորդ դատական լսումների ընթացքում, նախնական դատական լսումների ընթացքում մեր կողմից ներկայացված որոշ դիտարկումների, փաստական հանգամանքների, իրավական վերլուծությունների պարագայում